2011 թվականի դեկտեմբերի 21-ին Հայաստան երիտասարդական միության սրահում տեղի ունեցավ Հայոց ցեղասպանության հետևանքների վերացման հիմնախնդիրները թեմայով խորհրդակցություն քննարկում։ Այն կազմակերպել էր ամիսներ առաջ ստեղծված Զինակից և ցեղասպանության հետևանքների վերացման, փոխհատուցման, ազգային ժառանգության և իրավունքների վերականգնման բաց ցանց 1915-2015 կայք էջերի նախաձեռնող խումբը։ Խորհրդակցությունը հեռարձակվում էր livestream.com ազատ հայ կայքով։ Նման քննարկման շարժառիթը այն էր, որ մեծ եղեռնի զոհերի հիշատակի օրը աստիճանաբար վերածվում է այն առավել հանդիսավորությամբ ու շուքով նշելու գործընթացի, ինչպես նախկինում մի շարք կազմակերպությունների ու առանձին անհատների, այնպես էլ հիշատակված կայքերի հիմնադիրների ուշագրավ բազմաթիվ առաջարկություններ պետական համապատասխան կառույցների կողմից չեն քննարկվում, չեն արժանանում պատշաճ ուշադրության, լավագույն դեպքում տրվում են ոչինչ չասող չակերտավոր հերթապահ պատասխաններ, ինչպիսին օրինակ վերջիններ։ Ձեր առաջարկությունները անպայման հաշվի կառնվեն և ներկայացվեն Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովի կից ստեղծվելիք ենթահանձնաժողովների ուշադրությանը։ Նմանօրինակ դրսևորումներ են, որ ստիպում են նախաձեռնող խմբին դիմելու ինքնուրույն գործողությունների, որոնցից են Հայոց մեծ եղեռնի 100-երորդ տարելիցին ընդառաջ Հայոց ցեղասպանության հուշահամալիրի տարածքում օրերի հաշվարկ կատարող ժամացույցի տեղադրելը, հուշակոթողը տանող ճանապարհին կամ հարակից տարածքում ցեղասպանությունը ճանաչած պետությունների պետական խորհրդանիշները պատկերող, ինչպես նաև նրանց և այլ կառույցների ճանաչումն ու ամրագրած բանաձևերի հայերեն տեքստերով ցուցանակների տեղադրումը։ ցեղասպանության ճանաչումն ամրագրած բոլոր փաստաթղթերը առանձին գրքով հրատարակելը, բնագրով և հայերեն թարգմանված և այլն։ Անդրադառնալով ցեղասպանության միջազգային ճանաչման համար գործադրվող ջանքերին, քննարկման մասնակիցները համակարծիք էին, որ չպետք է մոռացության տրվի ճանաչման նպատակը վերացնել 100 տարի առաջ կատարված չափերով նախադեպը չունեցող եղեռնագործության հետևանքները։ Դա պետք է լինի հաջորդ և տրամաբանական քայլը, որը կատարելու պարտականությունը լավագույնս կարող է անել պետությունը, պետական որևէ կառույց կամ պետության կողմից ստեղծված համակարգող մարմինը։ Նախաձեռնող խմբի միասնական տեսակետն այն է, որ տարբեր ժամանակներում իրագործված ցեղասպանությունների հետևանքների վերացման կոնկրետ գործողությունների բոլոր հիմնավորումները պարունակում են մեկ ամբողջական անբաժանելի փաթեթի մեջ, որը կոչվում է հայկական հարց։ Որքան էլ տարօրինակ հնչի, հայկական հարցը գոյություն ունի մեր կամքից անկախ և այն մեզանից, հատկապես պետական քաղաքականությունից օտարելը ոչ միայն արդարացված չէ, այլև ձգձգում է հայկական հարցի հանգուցալուծումը, մեզ խորթացնում նժդեհյան բառով ասած հայրենապիրության գաղափարին ու ծրագրին։ Իբրև գործնական քայլեր, առաջարկություններ եղան, որ Հայաստանի Հանրապետությունը դատի տա Թուրքիայի կառավարությանը, գործած ոչրագործությունների, հայ ժողովրդին ունեզրկելու և հայրենազրկելու համար, որ ճշտվի Հայոց ցեղասպանության փաստը ճանաչած երկրների ու կառույցների այսօրվա իրական վերաբերմունքը հայ ժողովրդի ու Հայաստանի հետապնդած խնդիրների նկատմամբ, որ խորացվեն միջխորհրդարանական կապերը, լայնորեն քարոզվեն ու մեկնաբանվեն Հայաստանի և այլ երկրների խորհրդարաններում ձևավորված բարեկամության խմբերի համատեղ միջոցառումները։ Նշվեց նաև մի կարևոր հանգամանք. ցեղասպանությունը չկապել որևէ տարվա կամ ժամանակահատվածի հետ, որովհետև Հայոց ցեղասպանությունը եղել է շարունակական գործընթաց և չի կարող ունենալ ամիակ։ Ինչ որ տգիտության կամ այլ պատճառներով սկսում է արմատավորել հանրային գիտակցության մեջ։ Քննարկման մասնակիցները նաև համակարծիք էին, որ առաջիկայում անհրաժեշտ է հրավիրել նոր, ընդլայնված խորհրդակցություն, որի ընթացքում ուրվագծվի և փաստաթղթի պես կստանա Հայոց ցեղասպանության հետևանքների վերացման հայեցակարգը, ինչպես նաև այն կառույցը, որը համակարգելու է այն ուղղություններով ընթացող շարժումները,
որոնց բոլորի նպատակը հայության համախմբումն է իր դարավոր հայրենիքում եւ այնտեղ արժանապատիվ կյանքով ապրելը։ Նախաձեռնող խումբը ներկաներին եւ հեռարձակման հետեւողներին կոչ արեց նախատեսվող հանդիպմանը ներկայանալ հայեցակարգային դրույթներով ու ելակետներով։ Իր դիրքորոշումը նախաձեռնող խումբը ձևակերպեց հետևյալ կետերով։ Առաջին. Հայոց մեծ եղեռնի ցեղասպանության փաստը տարբեր առիթներով ու ձևաչափերով ընդունել եւ դատապարտել են նաեւ ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի եւ Թուրքիայի կառավարությունները դեռևս 1915, 1919, 1920, 1923 թվականներին եւ հետագայում են։ Բոլոր ջանքերը նպատակամղել ցեղասպանության ճանաչած երկրների ցանկան ընդհարցակելու ժամանակի եւ ուժերի անվերականգնելի կորուստ է։ Երկրորդ. Ցեղասպանության հետևանքները չեն կարող վերանալ ցեղասպանության ենթարկվածների ժառանգների վերացմամբ կամ նրանց իրենց իրավունքներից հրաժարվելով կամ հայրենիքը, հողը, մշակութային եւ հոգեոր ժառանգությունը այլ միջոցների փոխարկելով։ Երրորդ. Ցեղասպանության հետևանքների վերացումը տեսանելի գործընթաց է եւ պետք է ունենա հայեցակարգ։ Այն պետք է առաջարկի եւ քննարկման դնի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը մինչեւ 2012 թվականի ապրիլի 24-ը։